2019 թվականի հունիսի 2-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող Սփյուռքի միասնության հարթակ հայկական կազմակերպությունը նախաձեռնեց Թելեթոն դրամահավաք, որի նպատակն էր Վրաստանի Սամսխե-Ջավախ նահանգի վարչական կենտրոն Ախալցխայում ստեղծել երիտասարդական մարզամշակութային կենտրոն, սակայն ցավոք գումարը բավարար չէր այդ կենտրոնը ստեղծելու համար եւ հետագայում որոշում կայացվեց, որպեսզի կենտրոնը վարձակալվի, իսկ գումարը ծախսվի մարզագույք ձեռք բերելու համար։ Մինչ այս որոշումը կյանքի կոչվեր, սիրելի հայրենակիցներ, վրա հասավ այս չարաբաստիկ համավարակը, որը շատ տևական մշուշոտ ժամկետներ սահմանեց, այսպես ասենք, ամբողջ աշխարհում, նաև Ախալցխայի մարզամշակութային կյանքը կազմակերպելու համար։ Եվ Ախալցխայի ակտիվիստների կողմից, մասնավորապես Սամսխե-Ջավախի մեդիա վերլուծական կենտրոնի կողմից առաջարկվեց, որպեսզի այդ գումարը փոխանցվի Հայաստանի Հանրապետության COVID-19 հիմնադրամին։ Նախաձեռնողները քննարկեցին այդ հարցը և տվեցին դրական պատասխան, և արդյունքում որոշում կայացվեց այդ գումարը փոխանցել COVID-19 հիմնադրամին։ Հարցը քննարկվել է նաև ինձ հետ, ես եւս ողջունել եմ այդ նախաձեռնությունը, եւ այսօրվա դրությամբ արդեն այդ հանգանակած գումարը 13,400 ԱՄՆ դոլար փոխանցվել է Հայաստանի Հանրապետության COVID-19 հիմնադրամին։